Հայաստան 24-ի եթերում այսօր կխոսենք այն մասին, թե հատկապես ինչու է Սերժ Սարգսյանը այդքան բարկացել Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար Պյոտր Սպիտալսկու վրա, բարև ձեզ։ Հայաստանում Եվրամիության դեսպանը հայտարարեց, որ եթե իշխանությունները ցանկանում են, որ հասարակությունը վստահի իրենց, վստահի ընտրությունների արդյունքներին, իշխանությունները պիտի արժանահավատ կենտրոնական ընտրական հանձնաժողով ունենան։ Բայց իշխանությունները ակնհայտորեն Սպիտալսկու ելույթի այդ հատվածի վրա չէին բարկացել։ Նրանց բարկացրել էր երկու ելույթի այն հատվածը, որը վերաբերում էր իրավապահ մարմիններին։ Դեսպան Սպիտալսկին անդրադարձել էր նաև իրավապահ մարմիններին և նշել, որ Հայաստանում իրավապահ մարմինները պիտի ծառայեն ժողովրդին և ոչ թե իշխանություններին։ Ու դրանից անմիջապես հետո իշխանական վերնախավի տարբեր ներկայացիչներ սկսեցին հայտարարություններ անել, թե իր այդ հայտարարությամբ դեսպանը փորձում է միջամտել Հայաստանի ներքին գործերին, ինչը անցանկալի է։ Ու քանի որ դեսպանին առավել ակտիվորեն անարգանքի սյունին գամողների մեջ էին նաև Էդուարդ Շարմազանովն ու Կարեն Ավակյանը, մեծ հավանականությամբ կարելի է ենթադրել, որ հրահանգը իջեցվել էր անձամբ Սերժ Սարգսյանի կողմից։ Ըստ երևույթին նա ՀԿ խորհրդի փակ նիստեր հրավիրել և հայտարարել, թե ինքը անձամբ է իր համակիրներին արգելել Պյոտր Սպիտալսկուն անվանել պետյա և նրա թիմակիցները դա ընկալել էին որպես ուղիղ հրահանգ և անցել հարձակման։ Պյոտր Սպիտալսկին իհարկե որևէ սխալ բան չէր ասել, նա ընդհանրապես փաստ էր արձանագրել, որ Հայաստանի իրավապահ մարմինները ծառայում են ոչ թե հասարակությանը, այլ իշխանություններին։ Եվ դա իսկապես այդպես է, բոլորն էլ գիտեն։ Դա լինում է այդպես հատկապես, երբ իշխանությունը վտանգ է սպառնում։ Օրինակ 2008 թվականի նախագահական ընտրությունների նախորդած և հաջորդած օրերին իրավապահները հիմնականում զբաղված էին նրանով, որ ստուգում էին շատից քչից ունևոր այն մարդկանց բիզնեսները, ովքեր մտադրություն ունեին կամ համագործակցել էին ընդդիմության հետ, և այդ ստուգումների արդյունքում անպայման հայտնաբերում էին, ասենք թե հասարակած տների վերածված հյուրանոցներ կամ ապօրինի զենք զինամթերք, օրինակ որսորդական հրացանի փամփուշտներ, սովորականից մի քիչ ավելի մեծ խոհանոցային դանակ և այլն։ Եվ այդ ստուգումների արդյունքում որպես կանոն տեղի էին ունենում զանգվածային ձերբակալություններ։ Հետո արդեն քաղաքական իրավիճակը ավելի հանդարտվում էր, իշխանափոխության վտանգը անցնում էր և այդ մարդկանց քայլ առ քայլ բաց էին թողնում, կամաց-կամաց բաց էին թողնում։ Այսինքն իրավապահ մարմիններին հետաքրքրում էր ոչ թե այն, այդ մարդիկ հանցագործ են թե ոչ, այլ այն, թե արդյոք այդ մարդիկ Սերժ Սարգսյանի իշխանությանը վտանգ են սպառնում թե ոչ։ Դրա համար էլ, օրինակ, քնածտեղը մեծ հաջողությամբ ինքնապաշտպանվող նախկին մարզպետի որդին կամ հրազդանի գործող քաղաքապետի որդին ազատության մեջ են, իսկ օրինակ ազատության հրապարակում տոնածառի շորեր հակած ակտիվիստը կամ խաղալիք պայթուցիչով մի քիչ աղմուկ բարձրացած Շանթ Հարությունյանը ազատության մեջ չեն, նրանք կալանավորված են։ Ինչու, որովհետև մարդասպանները Սերժ Սարգսյանի իշխանության համար վտանգ չեն ներկայացնում, իսկ հանրահավաքային շարժում հրահարողները վտանգ ներկայացնում են։ Սերժ Սարգսյանը անմիջապես հասկացել է, որ Պյոտր Սպիտալսկին իր իշխանության անմիջապես հիմքերին է խփում։ Դրա համար էլ իսկույն հրահանգել է իր թիմակիցներին, որ անցնեն շատ կոշտ ոչ համարժեք պատասխան հակահարձակման։ Դա միանգամայն հասկանալի է, երբ օրինակ մեկի տան ապակիներին քարերով հարվածում են, կարելի է դա ուշադրություն չդարձնել դրա վրա, բայց երբ մոտենում են և տան հիմնասյուներն են սղոցում, դա արդեն անպատասխան թողնել չի կարելի։ Ինչ վերաբերում է Հայաստանի ներքին գործերին միջամտելուն, ապա իսկապես, եթե Հայաստանը նորմալ երկիր լիներ, բոլորն էլ դեմ կլինեին, որ արտաքին միջամտություն լինի։ Ընտանիքների դեպքում էլ է այդպես, եթե նորմալ ընտանիք է, ցանկալի չէ, որ դրսից միջամտություն լինի։ Բայց եթե նորմալ ընտանիք չէ, եթե օրինակ ընտանիքի հարբեցող հայրը տարիներ շարունակ ամեն օր մահուչապ ծեծում է կնոջն ու երեխաներին, ապա այդ դեպքում արտաքին միջամտությունը լավ էլ ցանկալի է։ Առավել ևս, որ Հայաստանը Եվրախորհրդի լիարժեք անդամ է և ինքն է իր սեփական նախաձեռնությամբ ինքնակամ բազմաթիվ պարտավորություններ ստանձնել այդ խորհրդի նկատմամբ։ Կհանդիպենք։